Այս ելքը եղբայրիջան, եկեք շարունակ ենք հռոմեացի ստղթի լրացուցիչը։ Ուրեմն մենք երկրորդ գլխում ասացինք, որ առաքյալը ներկայացնում է 4 հավակնություն կեղծ, որը վերաբերվում է փրկության որպես կետ միջոց։ Տեսանք առաջինը՝ բարոյականությունը եւ առաքինության անզորությունը փրկության հարցում, տեսանք ճշմարտության իմացությունը կամ օրենքի իմացությունը նույնպես անզոր փրկության հարցում, տեսանք հոգեվոր ծառայության խորհուրդը եւ այդ կարգավիճակում եղող անձի ոչ գրավական, ոչ երաշխավոր ունեցությունը, այսինքն չունի այդ ծառայությունը հոգևոր, որ ինքը փրկված է եւ ոչ էլ կարող է հանդիսանալ փրկության միջոց այդ ծառայությունը։ Ուրեմն մենք երրորդը սա, արդեն չորրորդան դարձանք ծեսերի եւ ավանդույթների արարողակարգի, արտաքին արարողակարգի կամ արարողության սիմվոլների, խորհրդանիշներին եւ տեսանք, որ նաեւ այնտեղ առաքյալը ներկայացնում է 25-ից 29 համաներում 5 կարևոր կետ, որոնք ցույց են տալի անզորությունը փրկության հարցում։ Այսինքն, առաջինը նաև մենք նայեցինք նրա պայմանական լինելը, արարողակարգի ծիսակատարությունների պայմանական լինելը, որովհետև 25 համարում մենք կարդացինք, որ արդ թլպատությունը շահավոր է կամ թլպատությունը օգտակար է, եթե թե որ օրենքը պահով ես, կամ եթե ասում այդ հարաբերությունը։ Մենք առաջի կետ սա նայեցինք եւ տեսանք, որ այն պայմանական է, այսինքն 5 կարևոր կետի անադառում, եւ երկրորդ մենք անադառնանք ծեսերի եւ ավանդույթների նշանակության սահմանափակումներին։ Այսինքն այս սահմանափակ է, որպես որովհետեւ ուրախալի եղեք, շատ կարևոր է մենք սա անցնենք, որ ամեն մեկ արարողակար կամ ծես կամ սիմբոլ քրիստոնեական նույնիսկ մենք վերցնենք, եթե հուդաիզմը 5 տակարանի շրջանը, մենք կտեսնենք, որ այդ ծեսերի հիմքում կամ այդ ծեսերը հանդիսանում էին արտաքին արարողակարգ, սակայն նրանց հիմքում նրանք խորթանիշ էին ինչ որ մեկ կարևոր հոգևոր ճշմարտության։ Օրինակի համար մենք տեսանք, որ թլպատությունը անցյալներ ժառանգության մեջ թլպատությունը այն կապված էր մեղքից զատվելու հետ, եւ սա 5 տակարանում մենք կնայենք համարներ, որ 5 տակարան, որտեղ շատերի մոտ կա այսպեսին կանոն, որ Պողոս առաքյալը օդից հավերժում եւ ասում է թլպատությունը սրտի թլպատություն պետք է լինի։ Ոչ, այն 5 տակարանում արդեն Աստված խոսել է, այսինքն նույնիսկ 5 տակարանում Աստված երբ խոսում էր թլպատության մարմնավոր թլպատության, այսինքն անանթամի այդ մասնիկը հեռացնելու այդ թլպատության ծեսի մասին, արդեն իսկ Աստված տալիս էր նշանակություն նրա հոգևոր, այսինքն հրեաները գիտեին, որ այն նշանակում է մեղքից զատված լինել կամ Աստծո սեփականությունը լինել նախահայրերից եկած, այսինքն այն ուխտը, որ Աստված արել էր Աբրահամի հետ, որ ինձ համար քո սերունդը իմ սեփականությունը կլինի, այն նշանակում էր մեղքից զատված, որտեղ բոլոր պատվիրանների մեջ տեսնում ենք Աստված ինչ որ շեշտում էր, հետագայում ասում էր ես եմ քո Տեր Աստվածը, ես եմ քո Տեր Աստվածը, սա ամբողջական շեշտն էր, որ իսրայելացին հասկանա, որ ինքը տարբեր է մյուսներից, որտեղ նրանք կռապաշտ են, նրանք ունեն չաստվածներ, իսկ ինքը հանդիսանում է սեփականությունը իրական Աստծո։ Եվ դրա համար սա շեշտակեր։ Ուրեմն պետք է մենք հասկանանք նույնպես մեր դարաշրջանում, արդեն եկեղեցու շրջանում, առաքյալը նույնպես է սկզբունքները առաջակաշում, Գաղատացի ստղթում, Ֆիլիպեցի ստղթում, Հռոմեացի, բոլոր Պողոս առաքյալի գլխավոր խնդիրների լուծման հիմքում կարևոր կերպ հանդիսանում է ցույց տա ծիսակատարության արտաքին լինելը եւ նրա ներքին հոգևոր որովհետեւ մեկ ճշմարտություն արտահայտելը, եւ առաքյալը շեշտը միշտ տանում է դեպի հոգևոր ճշմարտություն եւ ավելի աննշանակալի է դառնում այդ ծիսակատարությունը, կամ առավել եթե ճիշտ ասենք, ծիսակատարությունը կամ այդ արողակարգը ինքը իմաստավորվում է, եթե արդեն կա ներքին այդ ճշմարտությունը այդ անձի կյանքում կատարված, եթե այն չկա, եւ սա շատ հաճախ հենց աստծո հետ հարաբերությունն է կամ վերստին ծնունդն է կամ նրա աստծո օրենքների մեջ ունի պատվիրանները պահելու ցանկությունն է, այսինքն ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ որևէսը մեկ եթե վերստին ծնված չի, պատվիրանների պահել նրանքյանքում արհեստականը, այսինքն պատվիրաններ պահել կնշանակի Քրիստոսին սիրել, եւ դրա համար Հիսուսն ասաց՝ «Իմ պատվիրանները կպահի նա, ով ինձ կսիրի, կամ ինձ սիրողը իմ պատվիրանները կպահի»։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ արդեն նոր բնություն ունեցողի մասին է խոսքը։ Ուրեմն առաջի կետ մենք առաջադարձանք պայմանական լինելու։ Եկեք ընթերցենք նորից 25-ից 29 համարները եւ կանադառնանք երկրորդ կետին, որը կտեսնենք ծեսերի եւ ավանդույթների նշանակության սահմանափակ լինելը։ Նրանք սահմանափակ են, ինչ մենք կտեսնենք։ Կտեսնենք, որ արտաքին արարողակարգը, որը կատարվել է, Աստծո կողմից կարելի է հարճակվի չկատարված, եւ նաեւ չկատարված ծեսը Աստծո կողմից կարելի է հարճակվի կատարված, եւ մենք կտեսնենք, որ պարագաներում դա այդպես կլինի։ Եկեք ընթերցենք 25-ից 29 համարը։ Արդ թլպատությունը շահավոր է, թե որ օրենքը պահող ես, ապա եթե օրենքի դեմ հանցավոր ես, քո թլպատությունը անթլպատություն եղավ։ Տեսեք,
Բայց թե որ անթելպատությունը օրենքի իրավունքները պահե, չէ որ նրա անթելպատությունը թելպատություն կամավի, բայց թե որ անթելպատությունը, բայց թե որ նա ով թելպատություն չունի, ասենք հեթանոսը, եթե օրենքի գործերը իրավունքը պահե, չէ որ նրա անթելպատությունը թելպատություն կհամարվի։ Ուշադիր եղեք այս հատվածը, մենք առանձնանալու ենք 25-ի վերջի հատվածին եւ 26 համարին այսօր, երկրորդ սկզբունքը նայելու։ Եվ իբնե անթելպատությունը օրենքը կատարելով կդատապարտե քեզ, որ գրով եւ թելպատությունով օրենքի դեմ հանցավոր ես, որովհետեւ նա չէ հրեա, որ դրսի, տեսեք արտաքին, որովհետեւ նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, եւ այն չէ թելպատությունը, որ մարմնով դրսի երևույթով է։ Տեսնում եք առաքյալ ինչպես առադառնում դրսի երևույթին, այսինքն ինքը վերցնում այդ արողակարգը, ծեսը, այդ սիմվոլը, խորհրդանիշը, որը խորհրդանշում է հոգևոր մեկ ճշմարտության մասին, ինքնասմա սա դրսինն է, սա արտաքինն է, եւ ասումա այն չի համարվի, եթե չկա ներքինը։ Ավելի վերջ ասենք, այլ նա որ ծածուկ հրեա, որտեվ նա չէ հրեա 28 համարը, որտեվ նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, եւ այն չէ թլպատությունը, որ մարմնով դրսի երևույթով է, այլ նա որ ծածուկ հրեա է, եւ սրտի թլպատությունը հոգով եւ ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից։ Ուրեմն ուշադիր եղեք, արդեն իսկ առաքյալը մենք առանձնանալու ենք 25-րդ կետում կարևոր։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ արողակարգի մեջ կա Աստծո գովասանք եւ կա մարդկային գովասանք։ Մարդիկ գովում են արտաքին արողակարգը, իսկ Աստված նայում է մարդու ներքին այդ խորհրդանշին, այսինքն այդ մարդու կյանքում այդ հոգեոր ճշմարտությունը կատարվել է, թե միայն արտաքին արողակարգն է կատարվել, եւ գովասանքը այդ ժամանակ, եթե միայն արտաքինն է, մարդկանցից գովասանք կստանաս, շնորհավորենք ես մյուսը, բայց եթե չկա ներքինը, Աստծուց, Աստծո կողմից այն չի համարվում կատարված, այդ քո արտաքին կատարածը Աստված ասելու է չի կատարվել, որտեղ Աստծո շեշտը դրված է ծածուկ ներքին իր հետ ունեցած քո հարաբերության։ Օրինակ, երբ որ մենք առանձնացանք թլպատության, մենք խոսեցինք, որ թլպատությունը նույնիսկ ինքը տակարանում, այն նշանակում էր մեղքից զատված լինել, ոչ թե մարմնի այդ մասնիկն էր զատվում մարդուց, այլ մեղքից զատված է, որտեղ Աստված խոսում է հինգը տակարում, եւ շատերը մտածում են, ինչպես ասեցի, շատերը մտածում են, որ Պողոս Առաքյալը վերցնում է նոր կտակարանի մի խորհուրդ, ասում, որ սրտի թլպատություն, սրտի թլպատության մասին խոսում է ամբողջ հինգը տակարանը, որտեղ երբ որ Աստված տալիս էր ձեզ թլպատության, շեշտեց, որ դուք որպես Աբրահամի սերունդ իմ սեպականությունն եք, եւ այն ուխտը, որ ես արել եմ Աբրահամի հետ, նրա սերունդի հետ, դա նշանակում է, որ այդ սերունդը պատկանում է ինձ, եւ պատկանելով ինձ, ինձ պիտի նմավի, ինձ պիտի արտահայտի, այսինքն ինքը պետք է մեղքից զատված լինի։ Դրա համար առաքյալը առավել ցույց է տալի, մենք տեսանք նաև Կողոսացիս թղթում, որ առաքյալն ասեց, եւ անձեռագործ թրպատությունով թրպատվեցիք, որը մեղքի մարմնից զատվելն է, այսինքն մեղքի զատվածությունն է, ոչ թե այդ մարմնավոր անդամի այդ հատվածն է զատված մարդուց, այլ մեղքն է զատված մարդուց, եւ թրպատությունը հենց այս խորհրդանիշը ուներ։ Եւ հիմա եկեք առանձնանանք արդեն երկրորդին, երկրորդը հասկանում ես իս թվում է, որ դուք առաջինն ընկալել եք, որովհետև մենք տեսանք դրա պայմանական լինելը 25 համարում, արդ թլպատությունը շահավոր է կամ թլպատությունը օգտակար է։ Եթե վերցնում ենք ակտուալ առաքյալի համար տվյալ դարաշրջանում, ակտուալ է կամ ավելի արդի էր խոսել թլպատությունից, ինչի, որովհետև առաջի դարում թլպատությունն էր շահագործվում որպես հերձվածություն, որպես ողջամիտ վարդապետություն, դուրս վարդապետություն, այսինքն օրենքի գործերով փրկության խորհուրդ, որ հրեաները բերում էին եկեղեցի, եւ մենք կարդացին Գործ Առաքելոս 15-րդ գլուխը, որտեղ շատերը Երուսաղեմից իջել եւ աշակերտերին սովորեցնում են, որ թե չտապատեք, չեք փրկվի։ Եվ այս առումով առաքյալի համար կարևոր է խոսել թլպատությունից որպես ծես արարողություն, բայց մեզ համար մենք այն կարանք ընդհանուր տեքստուալիզացիան ենք եւ հասկանանք դրա տակ մկրտության ծեսը, հաղորդության ծեսը, գլխաշոր կրելու ծեսը, այս ամենը մենք կարանք հասկանանք, որովհետեւ ամեն մեկ ծես կամ սիմվոլ կամ արողակարգ պետք է հասկանանք, որ արտաքին երևույթն է ինչ որ մի կարևոր հոգեվոր ճշմարտություն, այսինքն այն արտահայտում այդ հոգեվոր ճշմարտությունը, եւ առաջնայինը ոչ թե այդ արարողակարգն է արտաքին, այլ հենց ներքին ճշմարտությունը, որը պարզապես որի արտահայտությունն այդ արտաքին ծեսը։ Եվ այստեղ կարևոր է, որ մի կարևոր ֆորմուլա մեզ համար ընկալենք, որ երբեք չի կարա արտաքին ծեսը կամ արողակարգը, արողությունը ավելի կարևորվի, քան թե ներքին խորհրդանիշը, քան թե ներքին հոգևոր ճշմարտությունը, իրականությունը, որ պիտի կատարվի այդ անձի հետ, օրինակ Աստծո հետ հարաբերությունը կամ մեղքի զատված լինելը։ Սա շատ կարևոր է, նորից հիշեք, որ երբեք չի կարա արտաքին ծեսը ավելի կարևորվի,
քանզ թե այն ինչին ինքը խորհրդանշում, այն ներքին հարաբերությունը Աստծո հետ։ Սա ամենակարևորներից մեկը։ Ուրեմն տեսեք, երբ որ մենք կարդում ենք, կարդացինք, որ 25 համարի վերջում ինչ են կարդում, եւ 26 համարում ենք տեսնելու այս կետը, որ նշանակում է ծեսերի եւ արարողակարգի նշանակության սահմանափակ լինելը։ Ինչ ենք հասկանում սահմանափակ լինելով, հասկանում ենք, որ կարա մարդու կողմից այդ արարողակարգը կատարվի արտաքին որպես ծես, մարդու կողմից այն իրականությունում կատարվի, բայց Աստված այն չհամարի կատարված։ Այսինքն Աստված այն համարի չկատարված, եւ նույնիսկ կարա չկատարվի արարողությունը, բայց քանի որ այս անձը ունի հարաբերություն Աստծո հետ ճիշտ, այսինքն կատարվել է ներքին խորհրդանիշը, շտկվել է հարաբերություն, Աստված կհամարի, որ այն նույնիսկ կատարված է, օրինակ խաչի վրա ավազակը չմկրտվեց, բայց Աստծո կողմից, Աստծո տեսանկյունից այն մկրտված է, այսինքն ինչի որտեղ մկրտությունը ինքը ունի ներքին խորհրդանիշ, արտաքին մկրտությունը, ջրով մկրտությունը, նրա մեծ խորհրդանիշը Քրիստոսի մեջ ընկնվելն է, կամ Քրիստոսի հետ մեկ լինելն է, սա է շատ կարևոր։ Եվ այս առումով, եթե կատարվել է արդեն ներքին խորհրդանիշը, այսինքն այս անձը Քրիստոսի հետ մեկ է, միություն ունի, ինչպես հարս եւ փեսա, որտեղ մենք շատ անգամ տեսնում ենք, որ նաեւ հենց այս խորհուրդով է, որ ամուսնական սկզբունքների մասին խոսում առաքյալ, այսինքն մենք Քրիստոսի հետ մեկ ենք դառնում, ինչպես Ադամը եւ Եվան երկուսով մեկ մարմին եղան, եւ եթե կա այս միությունը Քրիստոսի հետ, որտեղ առաքյալն առավել խոր է, մենք նայում ենք Գաղատացի թղթում, ասում է, չէ՞ որ Քրիստոսի մեջ մենք, որ Քրիստոսի մեջ ընկղվեցինք կամ որ թաղվեցինք, նրան հակած ենք, այսինքն Քրիստոսին ենք հակել, Քրիստոսը մեր արտաքին հակուսն է եւ մենք նրա մեջ ենք, այսինքն մենք պահված ենք նրա մեջ։ Այս առումով պետք է հասկանանք, որ մկրտությունը նշանակում է Քրիստոսի հետ մեկ լինել, եւ մենք շատ հատվածներ նայեցինք Ռոմեացի 6-րդ գլխում, եթե որ առաքելած ես, չէ՞ որ Քրիստոսի հետ որ դուք մկրտվեցաք, չէ՞ որ նրա մահվան մեջ ընկղվեցաք, նրա հետ մեկ եղաք այս խորհրդի մեջ։ Եվ հիմա, եթե նաև կա այս ներքին խորհրդանիշը կատարված, չկա արարողակարգը, Աստված կարա համարի այն կատարված նաև արտաքին արարողակարգը։ Սա հենց այս մասին է խոսում, եկեք ընթերցենք։ Տեսեք, արդեն 25 համարի վերջի հատված եւ 26 համարը։ Ապա թե օրենքի դեմ հանցավոր ես, քո թլպատությունը անթլպատություն եղավ։ Եթե դու թրպատված ես ֆիզիկապես, բայց եթե օրենքի դեմ հանցավոր, եթե ասում ես դու հարաբերություն չունես, եթե մեղքից զատված չես, քո թրպատությունը անթրպատություն եղավ, չհամարվեց թրպատություն։ Հետևից նայեք, բայց թե որ անթրպատությունը օրենքի իրավունքները պահի, ասես եթե մեկը թրպատված չի արտաքին արարողակարգով, բայց օրենքի իրավունքներն է պահում, կամ ասում ես հարաբերությունը մեղքից զատված է, չէ՞ որ նրա անթլպատությունը թլպատություն կհամարվի ում կողմից, Աստծո կողմից, որովհետև հետագայում մենք տեսնում ենք արդեն 20 համարում, որ ցույց է տալիս, որ Աստծոց կլինի նրա գողասանքը, ով ներքին ծածուկ հրեա է, եւ հրեան ասոցացվում է հենց թլպատությանը։ Տեսեք, թլպատության հավաքարքի մասին ենք մենք խոսում, որտեղ այն արդիական է տրյալ դարաշրջանում, որտեղ այն, մենք եթե հիշում եք, մենք խոսեցինք, որ այն չէր հանդիսանում Աբրահամի հետ ունեցած ուխտի օղակներում, այլ առավել հրեաներ արդեն առաջի դարում այդ թլպատությունը ընկալում էին որպես Մովսեսի օրենքի գործերից մեկը, որով մարդը պետք է փրկվի, դա համար ասում են, եթե չթլպատեք, չեք փրկվի, որտեղ նրանք հարոզում էին գործերով, օրենքի գործերով փրկություն, ոչ թե Քրիստոսով, որքանով էլ ասում են դուք հավատայիք Քրիստոսին, կապ չունի, պետք է օրենքի գործերը անեք, որ փրկվեք, որտեղ սա հենց ինքնախապվածություն ներ հրեաների, որտեղ օրենքը միշտ շեշտում էր, որ մարդը կարիք ունի շնորհքի կամ Աստծո կողմից արդարության, եւ սա չէին ընդառել, դառնալ փորձում էին օրենքի գործերով արդարանալ, եւ ավետարաններում եւ Քրիստոսի հանդիմանությունը փարիսեցին, հենց այս կորիզն էր գրում, այս միջուկը ուներ, որ Քրիստոսը միշտ հանդիմանում էր նրանց ինքնաարդարությունը, դառնալ ասում էր Մատթեոս 5-րդ գլխում, եթե ձեր արդարությունը փարիսեցիների եւ դպիրների արդարությունից չավելանա, երկինք չի մտնի, աստուարքայությունը չէ պետք։ Ուրեմն այստեղ հարադառնում ենք սրան, որ սահմանափակ լինելը։ Ինչ է սա նշանակում, ծեսերի եւ ավանդույթների սահմանափակ լինելը։ Սա նշանակում է, որ մեկը կարա ունենա այդ արտաքին արարողակարգը, սակայն Աստծո կողմից այն չհամարվի, եւ մեկը կարա այն չունենա, սակայն ունենա ներքին խորհրդանիշ, Աստծո հետ հարաբերություն, եւ նրան վերագրվի նաեւ այդ արարողակարգը, արարողությունը, որպես կատարված։ Եկեք անդառնանք սրան, եւ հիմա նայենք այս նույնը ոչ թե թլպատության առումով, որտեղ թլպատությունը արդի էր այդ ժամանակահատվածում, որպես օրենքի գործ, իսկ այսօր արդեն մենք կարող ենք տեսնել շատ մարդիկ, որոնք
Հավակնում են, որ մկրտությունը իրանց կփրկի, հավակնում են, որ Աստծո հետ ունեցած հաղորդությունը կամ հաղորդության մասնակցությունը իրանց մեղքերը կների, ինչ որ Աստծուց մի շնորհ կստանան այս հաղորդությանը մասնակցելով, կամ իրանց հոգևոր հասակը կավելանա, եթե մասնակցեցին այս հաղորդության, այսինքն այստեղ միստիկական այս մոտեցումը կա։ Մենք պետք է նայենք իրականում, հիմա մենք երկրորդ կետն ենք նայում, երկրորդ կետում տեսնելու ենք սահմանափակ նշանակությունը արարողակարգի և տիսականի։ Ինչի սա, ինչի սահմանափակ, այն սահմանափակվում է, որ պարագայում է սահմանափակ, երբ որ տարանջատում կա արտաքին արարողակարգի և այն խորհրդանշի ներքին հոգևոր ճշմարտության, ինչ այս արարողակարգը շեշտում է։ Եթե այս երկուսի միջև կա տարանջատում, այն կարա չհամարվի, և եթե կա ներքին կատարումը, եթե այն չկա արտաքին, այն կարա համարվի, եթե կա ներքինը։ Այսինքն այս տարանջատումը ցույց է տալիս նա սահմանափակ լինելը, որպեսզի առավել հասկանանք, եկեք ավելի խորը նայենք։ Եվ հիմա մենք կանադառնանք այս երևույթին արդեն իսկ մկրտության տեսանկյունից։ Տեսեք առաջի Կորինթացիս 7-րդ գլխի 18-19 համարում առաքյալը հենց սա է աշխատում, մուշադիր եղեք, տեսեք, մեկը թրպատված կանչվեցավ, թող անթրպատ չձևանա։ Եթե մեկը հրեա կանչվեց, թրպատված է, թող չձևանա անթրպատ, այսինքն չտեսնի հեթանոսի կանչվածության մեջ առավելություն։ Մեկ, նրանք նույնն են, ինչի, որովհետև թրպատվածը և անթրպատությունը համարված է արտաքին ծես, այսինքն այն արտաքին երևույթ է, դրա համար առաքյալը ասում է, մեկը թրպատված կանչվեցավ, թող անթրպատ չձևանա, կամ մեկը անթլպատությունում կանչվեցավ, եթե մեկն էլ անթլպատությունում է կանչված, թող չթլպատվի, այսինքն սա ձևանա, որ թլպատված է, այսինքն որովհետև հետևից ինքն ասում է, թլպատությունը ոչինչ է և անթլպատությունը ոչինչ է, այլ Աստծո պատվիրանքների պահելը, տեսնում եք, կարևորությունը ոչ թե դրված է արտաքին ծեսի վրա, արտաքին արարողակարգի վրա, արարողության վրա, և իմիջիալոց շատեր հենց այս արարողակարգով են Աստծո հետ հարաբերություն շտկում իրենց ընկալումով, նրանք մտածում են, որ եթե մկրտվեցին, Աստծո հետ հարաբերությունը շտկվեց, եթե այսպես մտածում ես, ելի քուր ես եղբայրս, սիրելի բարեկամ, խորը համոզմունքով ինքնախապված ես, եթե մտածում ես, որ արտաքին մկրտությունը, իմիջիալը շատերը մկրտությունը ընկալում են որպես կնիք դնել, մկրտությունը կնիք դնել չի, մկրտությունը նշանակում է թաղվել, ընկալվել, մեկ լինել այդ երևույթի մեջ, եթե դու թաղվում ես ջրի մեջ, ջրի հետ մեկ ես լինում, եթե թաղվում ես Քրիստոսի մեջ, Քրիստոսի հետ ես մեկ լինում, սրա մասին է խոսքը, այսինքն այս մկրտությունը, եթե մեկը մտածում որ արտաքին ծեսը մկրտության իրեն Աստծո հետ հարաբերությունը շտկեց, և կա այսպիսի սխալ ընկալումներ եկեղեցիներում քարոզվում է, Աստծո հետ ուխտի մեջ մտանք, սիրելիներս, Աստծո հետ ուխտի մեջ չեք մտնում արտաքին արարողակարգով, Աստծո հետ ուխտի մեջ եք մտնում ձեր ապաշխարությունով, վերստին ծնունդով, Աստծո հետ ուխտի մեջ, իսկ այդ նոր ուխտի խորուրդը, որը Քրիստոսի կատարածողն է, կիրառվում է ձեր անձի վրա, ապաշխարությունի ընթացքում, այսինքն վերստին ծնունդով, ոչ թե արտաքին ծիսակատարությունով, դրա համար շատերը փորձում են, ինչից է սա գալիս, սա գալիս է, որ փորձում են այդ արտաքին արարողակարգին տան մեծ նշանակություն, քան ինքը իր մեջ պոտենցիալ կարողություն ունի, այսինքն մկրտությունը ինքի մեջ չունի այն պոտենցիալ կարողությունը, որ շատ հաճախ քրիստոնեական աշխարհում որոշ եկեղեցիներ դրան նշանակություն են տալի։ Տեսեք, ես չեմ ասում չպիտի մկրտվի անձը, ես չեմ ասում մկրտությունը կարևոր չի, որովհետև առաջի կետ մենք ինչ նայեցինք, այն շահավետ է կամ այն օգտակար է, եթե ներքին հարաբերություն կա Աստծո հետ, եթե չկա այն որևէ մեկ նշանակություն չունի, դրաման եթե մեկը առանց այս արտաքին ճշմարտության իրականության նշանակությունը դնում է արտաքին ծեսի վրա, այն խնդիր ունի, այսինքն այդ արտաքին ծեսը չի կարողանալ Աստծո հետ հարաբերություն շտկի, սրա մասին է խոսքը, և հենց սա է, որ շատերը այս մկրտության տալիս են այլ նշանակություն, ավելի այն բարձրացնելու, ավելի նշանակալի ծանելու, ոչ սիրելիներս, այն պարզապես արտաքին ծեսն է, այն խորհրդի, որ դուք արդեն իսկ ապաշխարությունով Աստծո հետ հարաբերություն ունեք, շեշտը սրա վրա պիտի դրվի, որտեղ Աստված սրան է նայում, ոչ թե նայում արտաքնապես մկրտվեցիր, թե չէ։ Տեսնում եք, կարևորը սա է, իհարկե եթե մեկը վերստին ծնված է Աստծո հետ հարաբերություն, ինքը ցանկություն ունենալու նաև վկայելու, հոգևորապես բոլորին վկայելու, որ ինքը փրկված է, վկայության ծեսը հենց մկրտությունն է, այն պարզապես բոլորի առաջ վկայությունն է, որ ես Քրիստոսի հետ հարաբերություն եմ, ոչ թե մկրտությունով, այլ Քրիստոսի մեջ թաղվելով, իրական մկրտությունով, սրա մասին է խոսքը, որ մենք հասկանանք։ Ուրեմն տեսեք, շատ կարևոր է, մենք սա ընկալենք, և արդեն իսկ Կորինթացիս 7:18-19 համարում տեսանք, որ առաքյալը շեշտում է, որ մեկը թրպատված կանչվեցավ, թող անթրպատ չձևանա, մեկը անթրպատությունով կանչվեցավ, թող չթրպատվի, թրպատությունը ոչինչ է և անթրպատությունը ոչինչ, այլ
Աստծո պատվիրանների պահելը, այսինքն Աստծո հետ հարաբերություն ունենալը։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մենք տեսնենք, տեսեք, մենք նայում ենք մկրտության խորհրդին, ինչի, որտեղ թլպատությունը, ինչպես ես ասացի, արդեն իսկ Աստծո կողմից այն ներկայացված է ինչ նշանակում, ներկայացված է, որ մեղքից զատված լինել։ Իսկ ինչ նշանակում մկրտությունը։ Մկրտությունը շատ պարզ նշանակում է Քրիստոսի մեջ ընկղմված լինել, Քրիստոսի հետ մեկանալ։ Եկեք անդրադառնանք սրան, որպեսզի տեսնենք ավելի, որ սա այս նշանակում։ Ուրեմն, եթե արտաքին ծեսը պարզապես խորհրդանշում է ներքին այս միությունը, այսինքն առանց այս ներքին այս միության Աստված քո արտաքին արարողակարգը չի համարում կատարված։ Այս սրա մասին է խոսքը, որ մենք ասում ենք այս սահմանափակը իր նշանակության մեջ։ Եկեք անդրադառնանք սրան։ Տեսեք Գալատացիս 3:27-ում ինչ են կարդում։ Սա ինձ կարևոր հոգևոր խորհուրդն է մկրտության, որովհետև վասնզի ամենքդ, որ Քրիստոսում է մկրտվեցաք, տեսեք, այստեղ չի խոսում ջրի մկրտության, ինչպես մենք արդեն ասացինք, նաև Ռոմեացի 6-րդ գլխում խոսում է արդեն իսկ առաքյալի ընկալման մեջ ընկղմվելու մասին, Քրիստոսի մեջ ընկղմվել։ Այսքան սա նույնիսկ 5 տակարնային խորհրդի մեջ էր, այն լվացումները, այդ լվացումը մաքուր ջուրն էր, որը խորհրդանիշ էր քո մաքրության։ Տեսեք, սա հրեայի ընկալման մեջ է, դրա համար առաքյալ ասման վասնզի ամենքը, որ Քրիստոսում մկրտվեցաք, Քրիստոսին հակած եք, եւ այլևս ոչ հրեա կա, ոչ հույն, ոչ ծառա կա, եւ ոչ ազատ, ոչ արու կա, եւ ոչ եկ, որտեղ դուք ամենքդ մեկ եք Քրիստոս Հիսուսում։ Ապա թե եթե Քրիստոսում եք, ուրեմն Աբրահամի զավակ եք եւ խոսնունքի համեմատ ժառանգն եք։ Տեսնում եք, այսինքն անդրադարձավ նաեւ Աստծո սեփականության լինելուն, եթե դուք ինչ է, եթե դուք Քրիստոսի մեջ մկրտված եք կամ Քրիստոսի մեջ ընկղված եք, հետևից ասում եմ, թե մենք Քրիստոսում ամենքս, որ Քրիստոսում մկրտվեցանք, թաղվեցինք, ընկղվեցինք Քրիստոսի մեջ, Քրիստոսին հակած ենք։ Սա նշանակում է, Քրիստոսի հետ մենք մեկ ենք դառել, Քրիստոսի հետ ունենք միություն, եւ այս ծեսը, այսինքն եթե չկա այս հոգեոր խորհուրդը, այդ արտաքին ծեսը Աստծո կողմից համարվում է չկատարված։ Ուրեմն, այս առումով կարևոր է հիշենք, ինչպես արդեն ասինք, որպես ընդհանուր թեզիս, երբեք չի կարա ծեսը, արտաքին արարողությունը ավելի կարևոր լինի, քան թե այն իրական հոգևոր ճշմարտությունից, ինչ խորհրդանշում է այդ արտաքին արարողակարգը։ Այսինքն արտաքին արարողակարգը, կարծես կարելի այսպես ընկալել, այն հանդիսանում է պարզապես արտահայտությունը։ Տեսեք, ընդհանրապես ծեսերի նշանակությունը, այն ծեսը, որը մեզ հիշեցնում է, որը կարա մեր ուշադրությունը ուղի դեպի այդ հոգևոր նշանակություն, այդ ծեսը կարա պարզապես խորհրդանիշ հանդիսանա, որպիսի առավել մենք կարևորություն տանք հոգևոր ճշմարտության։ Ծեսը զուտ այդ արտաքին կերպ հիշեցնելու, մեր ուշադրությունը ուղղելու, այսինքն եւ ավելի մեզ, ավելի մեր ուշադրությունը ուղղելու այդ հոգևոր ճշմարտության վրա, այսինքն որքանով է մեր կյանքում սա, այսինքն այս հոգևոր ճշմարտության կատարվածը մեզ պիտի մղի այդ ծեսը կատարել կամ այդ արարողակարգը արտաքնապես անել, այն վկայությունը, ուրիշ որևէս մեկ կարևոր նշանակություն չունի, դա համար մենք անդրադառնում ենք դրա սահմանափակ նշանակությանը, ուրեմն այն սերտ կապվածը այս անջատման էր, որքանով է կատարվել իրական հոգևոր ճշմարտությունը, այնքանով այս ծեսը Աստծո կողմից ընդունելու կլինի։ Իսկ եթե չի կատարվել, այս Աստծո կողմից համարվում է չկատարված նաև, ծեսը նա համարվում չկատարված։ Դրա համար մեծ նշանակություն տալ այս արարողակարգին արարողությանը, սա պարզապես խեղաթուրում նա այս երկուսի, սա այն այս թեզիսի հակաթեզիսն է, երբ որ մենք ասում ենք, որ երբեք չի կարա արտաքին ծեսը, ծիսակատարությունը, արարողակարգը, սիմվոլը խորհրդանիշ ավելի կարևորվի, քան ներքին հոգևոր ճշմարտությունը, ինչին է, երբ որ մենք ասում ենք, սա ավելի կարևոր է, այս տարանջատում ենք խախտում ենք, եւ դրա համար առավել մենք կընդունենք մարդկորեն մոտեցում օգտագործենք։ Տեսեք, շատ կարևոր մի բան եղել է այսպես, որ որ շատերն ասում են, արմեն ղբար, օրինակ եկեղեցիում այս մարդիկ մկրտված էին եւ հիմա գնացին աշխարհ, չէ՞ որ նրանք մկրտված էին։ Տեսեք, ուշադրինեք, չէ՞ որ նրանք մկրտված էին, շեշտը դրված չի, որ նրանք Քրիստոսի հետ ընկղմվել են, շեշտը դրված է, որ նրանք ջրային մկրտությունով մկրտվել են։ Հետո ինչ որ նրանց մկրտությունը Աստված չի համարում մկրտություն, ընդ չեն մկրտվել, որտեղ մկրտությունը սիրելը չի կատարվում արտաքնային արտաքին արարողակարգով։ Մկրտությունը Քրիստոսի հետ ընկղվելն է, Քրիստոսի հետ մեկ լինելն է, Քրիստոսին հակնելն է։ Եթե այս անձը չի ակե Քրիստոսին, արտաքին արարողությունը արդեն իսկ Աստծո կողմից այն համարված չի։ Այդ մեկ ենք ասում, ապ չէ, որ մկրտվեցին։ Ինչի՞, որտեղ այդ մկրտության տալիս են այլ նշանակություն։ Եվ այստեղ խնդիրը նա է, որ շատերը մտածում են, որ մկրտված էին, ուրեմն փրկված էին։ Ոչ, սիրելիներս, ոչ երբեք։ Այդ փրկությունը իրականում, այսինքն Աստված, երբ որ նայում է իրական փրկության իր այդ հարաբերության, նոր ինքը համարում է այդ անձին մկրտված ջրի, այսինքն վկայությունը ընկալում, որ մարդիկ մարդկանց առաջ ինքը վկայեց, որ ինքը փրկված է։ Իսկ եթե չկա ներքին այս հարաբերությունը, այն
չի համարվում մկրտված, համար ասել որ մկրտված էին, բայց գնացին, կարելի է պարզապես նրանք մկրտված չէին, նրանք լվացված էին, ոչ թե մեղքերից, այլ ջրով լվացվել էին, ինչպես ամեն առավոտ, լողացած էին, այսինքն նրանք մտան ջուրը 4 մեղավոր եւ դուրս եկան ջրից 10 մեղավոր, այսինքն նրանք առանց ասու այդ հարաբերության մտան ջուրը եւ դուրս եկան, այսինքն 10 առանց հարաբերության մարդիկ, այստեղ չկա մկրտություն, որտեղ որ մենք ասում ենք մկրտություն, պիտի հասկանանք Քրիստոսի մեջ մկրտվել, Քրիստոսի հետ ընկնվել, Քրիստոս հագնել, միանալ Քրիստոսի հետ, ուրեմն եւ կարելի է նաեւ անդրադառնալ սրա մեկ այլ կողմին, իսկ եթե ծեսը չի կատարվել, բայց անձը ունի այս ներքին հարաբերությունը, այո, Աստված այն ընկալում է որպես արարողակարգ, եւ սա հենց վկայում է այս խաչի վրայի ավազակը, որը Քրիստոմայցայի կամ Քրիստոսաբանության մեջ կարևոր շեշտ է, որպիսի մենք հասկանանք, որ ծեսին այդքան կարևորություն, նշանակություն չի կարելի տալ, ինչի, որովհետև ծեսը զուտ արտահայտում է ներքին հոգևոր ճշմարտությունը։ Հիմա տեսեք, Քրիստոսին, եթե մենք առանձնանանք այս ավազակը, տեսնում ենք երկու ավազակ Քրիստոսի կողքը, մեկը ամենավերջի բարերով հայհոյում էր Քրիստոսին եւ արտահայտում էր իր անհավատությունը Քրիստոսի որպես մեսիա կամ իր արքայությունով եկող անձ, ասում էր՝ դու Քրիստոսը չես, եթե Քրիստոս ես, իջի, քեզ էլ ազատի, մեզ էլ ազատի, եւ մյուսին մենք տեսնում ենք, որ անադարձավ ասես Տեր, հիշի ինձ, երբ որ գաս քո արքայությունը, ուշադիր նայեք ինքը ում է դիմում, մեկին, ով իր նման խաչի վրա ամենավերջի արնակամ լինելու այս օղակի մեջ է, այս երևույթի մեջ է, այսինքն մեկը, տեսեք, տկար մարդը, մահացող մարդը, ու միცა օգնություն խնդրում, ով կանգնած է ոտի վրա, ով կարա մի բանով իրեն գոնե, ամենա մինիմալ կերպով իրան կարա օգնի, բայց այս անձը օգնություն է խնդրում մեկից, ում տենում է, որ մահանում է, այսինքն սա նշանակում է, այս անձը, այս տեսնելով Քրիստոսին, չի նայում Քրիստոսի անզոր լինելուն խաչի վրա, այլ ընկալում է այդ զոհը իրական մեղքերի թողության համար եւ ընկալում է Քրիստոսին կատարող որպես Աստծո արքայության խորհրդի իրեն համար ժողովուրդ հավաքող երևույթ։ Դրա համար ասում է՝ հիշի ինձ, որ գաս քո արքայությունովը։ Եւ այստեղ Քրիստոսն ասում է, այսօր դու ինձ հետ կլինես դրախտում, ինչի՞, որովհետեւ այս անձի, այս տկարության մեջ եղող անձին դիմելը ցույց է տալի մի այդ ամբողջական հզոր հավատքը, այստեղ դրա համար է կարևոր մենք հասկանանք, եւ Հիսուսն ասաց ինձ հետ կլինես, ինչի՞, այդ անձը չմկրտվեց։ Տեսեք, շատերը, որոնք փորձում են մկրտությունը առավել կարևորեն, նրանք ասում են այս անձը մկրտվել է, որովհետեւ երբ որ զինվորները խոսեցին Քրիստոսի կողը, սա պարզապես Աստծո խոսքի ծայրահեղ խեղաթուրում է, երբ որ խոցեցին Քրիստոսի կողը, այնտեղից ջուր եւ արյուն հոսեց կամ ծփնեց, եւ ասում են այդ ջրի հատիկները ընկան այս անձի վրա, այս անձը մկրտվեց, սա պարզապես խեղաթուրումն է, եւ սա այլակերպ, ինչպես կարելի ասել, ինչ կերպով ավելի մկրտությանը նշանակություն տանը, որ Աստվածով չի խոսում։ Եթե 4 ավետարանները նայենք, այսպեսի որովհետև նույնիսկ մեկ փոքրիկ ակնարկ չկա, որ այս անձը Քրիստոսի կողի ջրով մկրտվեց ինձ։ Սրանք խեղաթուրումներն են, որոնց նպատակն է, որպեսզի ծեսը եւ արարողակարգը ավելի կարևորեն քաստեր ներքին հարաբերությունը։ Եվ դարերի շրջանում, եթե կանադանը կտեսնեք, որ հենց եկեղեցու խնդիրներից մեկը եղել է ռեֆորմացիայի շրջանը, որ ռեֆորմացիան փորձում էր հավատացյալին վերադարձնել դեպի Աստվածաշնչի հեղինակություն։ Այսինքն Աստվածաշունչն է հեղինակային մարդու վրա, ոչ թե ծեսը, ավանդույթները։ Մենք կգա մի ժամանակ, հենց հռոմեացի թղթում ունենք հատված, որ կանադառնանք սրան, ավելի կտեսնենք, թե ինչ է նշանակում ավանդույթ կամ կար արդյոք ավանդույթ եւ որքանով է դեր խաղում այս ավանդույթը բառացի փոխանցված առաջի դարում որպես Աստվածաշունչ ամբողջացնելուն, եւ որքանով է այսօր այն շարունակում դեռ կարա լինեն ավանդույթներ եկեղեցուց կամ պապերի թրջակված։ Մենք կանադառնանք այս ամեն ինչին արդեն հռոմեացի մեկ այլ հատվածներում։ Տեսեք, այսօր հիմա մենք նայեցինք, որ այսինքն ինչ մենք տեսանք նրա սահմանափակ լինելը, ծեսի եւ արարողակարգի սահմանափակ լինելը, այսինքն այն որ պարագայում այն սահմանափակությունը արդարում, եւ որ կա տարանջատում արտաքին արարողակարգի եւ ներքին այն հոգեոր ճշմարտության, ինչ խորհրդանշում այդ արարողակարգը։ Մենք նայեցինք մկրտության առումով, եկեք անդրադառնանք հաղորդությանը, ինչ նշանակություն ունի հաղորդությունը։ Տեսեք, մենք նայում ենք տարբեր հատկություններ, ինչ նշանակություն ուներ թլպատություն, այն մեղքից զատվել էր նշանակում, ինչ նշանակություն ունի մկրտություն, այն Քրիստոսի հետ մեկ լինել է նշանակում, իսկ ինչ նշանակություն ունի հաղորդությունը, որ շատերը նույնիսկ մտածում որ մասնակցեցին հաղորդության, այ Աստծո այս մեղքերի թողություն է։ Հաղորդությունը ասելու այն պարզապես արտաքին ծեսն է, այն խորհրդանշի, որ Քրիստոսի կատարած ջարդված մարմինը, թափված արյունը, կատարած զոհը միակ
կիրառվել է քո անձի վրա։ Եթե դու չես հաղորդվել այդ զոհին, եթե այդ զոհի Քրիստոսի մարմինը եւ արյունը հաղորդ չեն եղել որպես զոհ միակ քո անձի համար, այդ հացին մասնակցելը Քրիստոսի մարմին մասնակցել չի։ Կարակ միջել վրան պանիր դնենք։ Անցյալ ժառանգության մեջ ես ասացի սա։ Այսինքն դա Քրիստոսի մարմնի հետ հաղորդակցություն չի, հաղորդություն չի դա, ասելներս։ Դա արտաքին ցեսի արարողակարգ տա, որը երբեք ձեր հետ Աստծո այդ հարաբերություն չի շտկի, ոչ մկրտությունը, ոչ թրպատությունը, ոչ կարելի ասել հաղորդությունը, ոչ գլխաշոր կրելը։ Ուշադրին է, գլխաշոր կրելու խորհուրդը ինչի վեճա։ Մյուս բաժնի մեջ մենք ավելի խորը սարմասի խոսանք։ Գլխաշորի գլխավոր շեշտը հոգևոր արարողակարգը, երբ որ կինը ամուսնուն որպես տեր հնազանդվում է, այսինքն կինը ամբողջական իր ամուսնու հետ մեկ է եւ հնազանդ է ամուսնուն։ Հիմա եթե մեկը գլխաշորը կրում է, անդադար գլխաշորը չի հանում գլխից, բայց իր ամուսնուն առհամարում է, Աստված նրա գլխաշորը չի համարում գծված։ Գալու եք, այսինքն Աստված տեսնում է, որ իր գլուխը բաց է, այսինքն տեսնում է, որ գլխին տեր չունի, այսինքն առհամարելով, անարգելով իր ամուսնուն, իր գլխի այդ ծեսը, որ կատարում է, այն համարում է չկատարված։ Եվ մեկը, որը գլխաշոր չի գցում, գլխաշոր չունի իր գլխին, բայց ամբողջությամբ հնազանդ է իր ամուսնուն եւ նա որպես տեր է հնազանդվում, լսեք կարևոր շեշտը, ահա իհարկե Աստված տեսնում է, որ նա գլխի վրա տեր կա, Աստված տեսնում է, որ այստեղ գլխաշոր հասկացողությանը մենք կարադարանք այն մշակույթի հետ է կապված, որտեղ Տիմոթեոսին ու Վազնավակում մենք տեսնում ենք, որ գլխաշորի նույն կանանց արտաքինի մասին է խոսում ամոթխածության պարկեշտությամբ, այնտեղ չկա արդեն ասում ազերի հյուսված, չի ասում գլխի գլուխը ծածկած։ Պետք է ճիշտ ընկալենք, եւ ինչպես մենք նայեցինք մեկ այլ հատված, երբ որ կարդացինք, ասես հիմա Քրիստոսի մեջ չկա կին եւ տղամարդ, այստեղ շեշտը դրված չէ, որ նրանց դերերը ջնջվեցին։ Շեշտը դրված է, որ եւ կինը, եւ Ադամը, եւ Եվան, կամ կինը եւ տղամարդը փրկվում են Քրիստոսով, փրկության միջոցի մասին է խոսքը, ոչ թե նրանց դերերի չեսոքացման մասին։ Այստեղ նույնպես կա խեղաթուրում չուսումնասիրողների կողմից։ Այսինքն երբ որ ասում են չկա արեւ Քրիստոսի մեջ չկա արու եւ եկ, չի նշանակում, որ կինը կարա ղեկավարի եկեղեցին եւ քարոզի սիրներս։ Սա նշանակում է ոչ թե դերերի առումով են մեկ, այլ փրկության մեկ միջոցով Քրիստոսով փրկվում է եւ տղամարդը եւ կինը։ Դա համար ասում այլևս չկա հույն եւ հրեա, եւ հրեան է փրկվում Քրիստոսով, եւ հույնն է փրկվում Քրիստոսով, եւ կինն է փրկվում Քրիստոսով, եւ տղամարդը փրկության միջոցի մասին է, ոչ թե նրանց դերերի տարբերությունը ջնջվեցավ։ Այ սա է կարեւոր, որ մենք տեսնենք, որ չխափեն մարդկանց։ Հիմա եկեք կանադառնանք, ինչպես ասենք, հաղորդության խորհրդին։ Կարևոր հասկանալ, որ հաղորդության խորհուրդը կամ հոգևոր նշանակությունը, այն նշանակում է Քրիստոսի կատարած զոհը քո համար կիրառվել է, թե ոչ։ Ուրեմն, եթե այն չի կիրառվել, այդ քո հաղորդության հացին մոտենալը պարզապես հացկերույթ է, ուրիշ ոչինչ։ Երբեք արտաքին ծեսը չի կարա ձեր Աստծո հետ ունեցած հարաբերությունը շտկի կամ հանդիսանա միջոց շտկելու։ Սա միանշանակ պետք է մենք իմանանք։ Ուրեմն ինչ մենք այսօր նայեցինք, մենք նայեցինք, որ կարա ծեսը կատարվի, օրինակ եկեք ընթերցենք Հռոմեացին 25-րդ գլխի վերջի հատվածը, 26-ը ամբողջացնենք, ուշադիր նայեք, ես կընթերցեմ հենց առաջի 25 համարից, առաջի հատվածն էլ, արդ թլպատությունը շահավոր է, թե որ օրենքը պահել, սա մենք տեսանք որպես առաջին կետ, որպես ծեսիրի և ավանդույթների պայմանական լինել, եթե այն օգտակար է, եթե կատարվել է ներքին խորհրդանիշը, ներքին հոգևոր ճշմարտությունը, իրականությունը, այն պարզապես իմաստավորվի, քո արարողակարգը, քո ծեսը կիմաստավորվի, որտեղ այն նշանակում է, որ դա կատարվել է քո կյանքում, այսինքն ներքին այդ հարաբերությունը կա։ Հետևից ասում է, դրա համար ասում է, ապա եթե օրենքի դեմ հանցավոր ես, քո թլպատությունը անթլպատություն եղավ։ Եթե հարաբերություն չկա, քո այդ արտաքին ծեսը մեր այս կետն է արդեն, այս սահմանափակը, այն չի համարվի կատարված, ինչի՞, որտեղ չկա ներքինը։ Եվ ասում է, եւ բայց թե որ անթլպատությունը օրենքի իրավունքները, եթե մեկն է թլպատված չի, բայց օրենքի իրավունքները պահի, սա նշանակում է, որ նրա անթլպատությունը թլպատություն կհամարվի։ Եկեք անադառնանք մեկ այլ սկզբունքի եւ այսպես բարերը փոխենք, որպեսզի ավելի հասկանալի դառնա։ Բայց թե որ անթլպատությունը, բայց թե որ չմկրտվածությունը, անմկրտությունը օրենքի իրավունքները պահի կամ Աստծո մեջ ընկղված լինի, Քրիստոսի հետ մեկ լինի, չէ որ նրա չմկրտվելը մկրտություն կհամարվի, ինչպես Խաչիվրայի ավազակինը։ Կմկրտություն կհամարվի, ասում, ինչի՞, որտեվ Աստված չի նայում արտաքին արարողակարգին, այլ նայում է ներքին հոգևոր հարաբերության Աստծոյին։ Եվ նույնը, եթե չկա Քրիստոսի զոհը կիրառված քո անձի վրա,
Art Arakel nasuma vor es arumov ayn havortutyunə chi hamarvi is yete meke uni bats havortutyan chmasnaktsets che vor nra ait unenala arten hamaruma vor inka havortakits a Kristosin yev es pisi mi yerevut kar shat e vor pandemiayi zamanak chein havakum vortev kar varaki et vtang vor miteg mekteg havakvela shatere chein karoganum yekiretsi ga inch chein karogum masnaktsein havortutyan yev kar ttunj es ttunje yes chem asum vor nayev kar ttunji irakan kerpe vor petk e yekiretsin havakvel vortev irare հաղորդակցվենք, բայց կար տրտունջ այն մի կոնտինգենտի կողմից, ով պարզապես այս ծեսերին եւ արողակարգին նշանակություն է տվել մեծ, քանս թե տալիս Աստվածաշունչը։ Եվ ասում են, եւ մտածում են, որ եթե չհաղորդակցվեցինք այդ հացին, ուրեմն շնորհքից ընկած ենք։ Ոչ, սերներս, դուք այդ հաղորդակցությունը այդ հացին մոտենալով չեք ստանում, այլ այդ զոհը ձեր կյանքում կիրառվելով։ Իսկ հացին մոտենալը պարզապես այն հիշեցումն է, այն մեր մղումն է, այն մեր ուշադրությունը ուղղելն է, որ այդ զոհը մեր կյանքում կատարվել է։ Ուրեմն այդ հացը չի հաղորդությունը, այդ հացը լոգ խորթանիշն է, որ իրականում դուք Քրիստոսի զոհին հաղորդակից եղել եք։ Սրա մասին է խոսքը։ Ուրեմն մենք այսօր անդրադարձանք երկրորդ կետին, որտեղ տեսանք, որ ուրեմն առաջին կետ ծեսեր եւ ավանդույթները փրկության հարցում անզոր են, որտեղ նրանք առաջինը այն պայմանական է, այն կապած է ներքին արարքի, երկրորդ նրանք սահմանափակ են, որտեղ արդյունքում երբ որ կա տարանջատում արտաքին արարքի եւ ներքին խորհրդանիշի, ինչ որ այս արտաքին արարքը խորհրդանշում է։ Տեր ձեզ օրհնի իր Փառքի համար, ամեն։